ազգային արժեքների նախաձեռնությունն ենք, մեր այսօրվա հանրահավաք երթի նպատակն է նախ իրազեկել հանրությանը, ինչ էր նախատեսում իրականում տեղի ունենալու, այս ֆորումը ինչի համար է, և պահանջում ենք, ստորագրահավաք ենք նաև կազմակերպել, որպեսզի օրինագիծ ընդունվի, օրենքով արգելվի այլասերվացության կարողությունը Հայաստանում։ Ընկերներով ավելի նախաձեռնություն ենք նախաձեռնել։ Այսինքն օրենքով ինչ-որ կառույց եք, դուք ներկայացնում։ Չէ, կառույց չենք։ Մենք ուղղակի քրիստոնյա երիտասարդներ են հավաքվել, անատներ, խումբ ենք դառել ու կազմակերպել։ Ամենակարևորը պետք է նշել, որ ապա քաղաքական ամենախաձեռնությունը, բայց հրավիրել ենք յուրաքանչյուր մտահոգ անձի, որ կուսակցությունների, թեկուզ աթեիստների, հեթանոսների իրենք էլ կարող են միանալ, որտեղ այս խնդիրը ամբողջ հայ ազգի ներսում։ Իսկ այսօր Վալերի Օսիպյանը, եթե տեղյակ եք, հայտարարեց, որ այդպիսի ֆորում չունի։ Ձեզ դա ինչ-որ սենց թոս փչելու նման ինչ-որ բան չի, թե… Ճիշտ ասած, չգիտենք թոս փչելու համար, թե ինչ է, չենք ուզում Վալերի Օսիպյանի հայտարարությանը ինչ-որ ոչ կցնենք, բայց անկախ հայտարարությունից մենք մեր նախաձեռնությունը շարունակելու ենք, որովհետև մենք ոչ թե կարողանում ենք գտնել գրնություն եւ այլն, մենք կարողջությանն ենք դեմ եւ հիմա չեղա ֆորումը, հետո կարող էլի լինի օրինակի համար։ Այսինքն մեզ պետք է օրենքով ամրագրված լինի, որ հասարակության մեջ կարողջությունը այլ ասերվացության հարկը։ Այսինքն այս տարի ֆորումը չեղյալ հայտարարվեց, բայց ինչ իմանան, կարող է ամեն տարի իրենք փորձեն դաշտ ուսումնասիրելով տեսնել ժողովրդի չկան հակադարձություն գալի, և սա ժողովրդի շնորհվում այսօր չեղյալ հայտարարվեց, հատկապես որ կոչվում էր այսպես ասած քրիստոնյա ֆորում, հենց այն երկրում որտեղ առաջին ներդրումները պետականներով, և հիմա այս պահիճը շտադրումը դնում ենք ստորագրահավաքներ դրա համար, որպեսզի այդ օրենքը վերջի վերջո ընդունվի, քանի որ գիտենք, որ անչափահասները ամենազգայունն են այլասերվացության կարուսի։